եւ ով ուինչ չփո ամեն ան որ զի քրգողին փարկը գտնրե ճշմարիտե եւ խապույտուն չկա անոր մեջ Շիրավադասյաններ դաղավարած տոնի մարդի այսպես ուսուցանե Քրիստոս տաճարի մեջ եւ զհայտարարե թե փարկը Աստուծո գպատկանի եւ մարդիկ հրավերված են իրենց կյանքը ընթացքին այդ պարկը հուսելով։ Ով չի սիրել պարկը, սակայն այս աշխարհի պարկը թափկանք է ու գնայուն, իսկ ճշմարիտն ու մնայուն է Աստուծո պարկը միայն։ Սկսելով Քրիստոսի հրաշապաշտ պարութենեն, եկեղեցի մեր աչքերուն առջև գպարզե Աստուծո պարկը։ Հինած այս շրջանին ամեն գրագի գներբեյանա մեզի իր մեջ բարունակած խորորդով։ Հիվիրական չույր խորորդ ճշմարտություն է, միակ ճշմարտին պարկը ծովացնով։ Նոր գրագին մենք փորձեցինք թափանցել վերանորոգության խորորդին։ Աշխարհամադրան գրագին Աստուծո խոսքին վրա հաստատված գենթանի դաջարներ թարնալու կարևորության, կարմիր գիրագին քրիստոնեական անխուսափելի պայքարին, իսկ այսօր լուրումն է ուսագումն է այդ խորհրդանուն նոր մարդուն հաղթանակն ու Աստուծո պարկը գտնելու դոնը։ Պատմական թենք մնե, որ կհիշատակենք այսօր Սուրբ Խաչի երևման դոնը, որտեղ ունեցավ 4-րդ տարու գեստիսուն Երուսաղեմի երկնագաբարին վրա։ Լույսե գազմված սուրպաչի նշանն էր, որ Կոկոտայի պարծունքեն մինչև Թիտանյաս ստեղ ծոլանալով գերև էր։ Ժամեր դեղով այս երևույթը այնքան պայծառ էր ու դեսանելի ամենում գոմ է, որ հավատացյալներ կուտացին եկեղեցիներ ու պարտուվին Աստուծո քրիստոնեության հալածանքի համար խավար տարիներուն հաջորդով ճշմարիտ պարքի հաղթանակն էր իր ուսաջանչ պայլով։ Ուրեմն Աստուծո պարքը գայտնվեր թե քրիստոնյային և թե հետանոսին և Կողկոտային մահբան գարձեցյալ հաղթանակը գվերացվեր Թիթենյաս վերան ճշմարիտ հաղթանակին և գշեշտվեր Խաչի ճանապարհը ու այդ ճանապարհորդին հաղթանակը հավիտանական կյանքը։ Սիրիններ, Խաչը ամենաբարձր երևելի արժեքն է քրիստոնյա հավատացյալի համար։ Հայ առաքելական եկեղեցին քեղեցիկ մերձեցումը գծուցաբերե Խաչին ձանգազարդյալ է Խաչի և մարը չի հիշեցներ մեզի այդ կյանքը, նոր կյանքը, հավիտանական կյանքը։ Այն կյանքը պարգևելու միակ ու անպայմանորեն իրաքորձերի ճամփան ու Աստուծո պարգի ներկայությունն է Քրիստոսի ցույց տված Խաչի ճանապարհը։ Խաչը միայն երաշխիքն է մեր փրկության աննված նշանը աստվածային պարգին ու առաջնորդը երգրե երգին, այսինքն մահեն կյանք։ Խաչի Աստուծողությունը մեր առօրյա խնդիրները, ցավերն ու դարաբանքները տարբեր տեսանկյունից դիտելու կարողություն կհաղորդի մեզի։ Ուր որ անհավատ է միայն ցավ գրեցնել, հավատացյալը այդ ցավին փառավոր արդյունքը և իսկսալի հետևանքները կնշմարել։ Որքան անցուգետ թուրը և ներջամբան որդեգի կյանք կդանի։ Մեր աչքերը երբեք չեն նայել Քրիստոսի Սուրբ Խաչին, առանց տեսնելու Խաչյալի փարահեղ հարությունը։ Մեր հայրերը խաչքարերու արվեստով Խաչը վերածեց են գենաց նշանին, հոն, մահվան, սարսափազդու քորձիկը, գործուն ցուցած այլևս իր դխրությունը, և ուսաթեն կգանքնի բոլոր դարապյաններուն առջև, իբր գենաց ցար։ Ուրգե կհայցենք
շնոր եւ օգնություն։ Սիրելի ուխտավոր եւ հավատացյալ ժողովուրդ մեր, դու նոր գանկի դժվարություններդ եւ խնդիրներդ, ցավերդ ու հիվանդություններդ քաչի վերածեն։ Եւ շատ գերով ու սերդ ուրա պարսասուր զայն, իմացի որ երկնավոր հայրդ գտի դե եւ արմար ժամանակին ծաղիկի եւ բուդուղի պիտի վերածեն ու քաչը դալ, ինչպես քաչքարերը մեր։ Քաչը խորհրդանշանն է սիրո, խորհրդանիշն է եսա գետրոն գենսավիճակիմը թեբի ասվածա գետրոն գենսավիճակիմը անցքին, որ դիրագանանա աստուծո կամքը մարդկային հաջուկեն եւ անադագային շայերեն քերատասրով։ Այն բավին երբ մեր պրիմիչ ուրդունեցի խաչը վերցնել, բոլոր մարդկության շնորեց ես ասիրության հակատույնը, ով հայր, ոչ իմ կանքս, այլ, կուգտովլա։ Ամեն անոնք, որոնք կրնան նույն պանը խոսկը գտներ, հիշվելով, ես իր գուրկը, իրենց կյանքը կանցնեն առաջին ձերկրում մեջ։ Ես ասիրությունն է աշխարհի մեծագույն հարցը, մարդու վերապրյալ ամեն խնդիր դրինտագեն, իհայտ կուքա պաշտամունքի վերածված անձնասիրության գտեր երես, ինչպես Սուրբ Մովսես է, ես ներդժող, բոլոր պատերազմները, սովերը, բարոյական մշակութային անգումները եւ ամեն տեսակ շահիկ փախումները առաջ կուքան զիջել չգիտցող եսերու պայքարեն, առանց փրկելու անձն ու ընկերությունը ես ասիրության։ Սիրելի ավարտացյալներ, քաչին հետևելու առաջին պայմանն է ժողովրդությունը, Բողոս Առաքյալուս է, Քրիստոս մեզ սիրեց և մեզ փրկելու համար ինքս ինքը Աստուծո ընծայեց որպես Սով։ Սիրո արդիքն է ժողովրդությունը և բանալին, քաչի խորհրդին։ Մենք այսօր անձն չենք առնել դժգույն, իսկ ժողովրդությունը կուզենք ունենալ ամեն ինչ առանց չանք կապելու, առանց պայքարի պատրաստ, անվճար, հողարժեք տալու թաղապարո հերոյ է մեզ մեր։ Պետ չէ միայն խնդրենք Աստուծմե, այլ դանք փոխարենը։ Քրիստոս այսօր մի յուրաքանչյուրեն այնքան մեծ ժողովրդություն չի պահանջել, միայն սիրել Սասված, սիրել մեր բարեկամները ու նաև մեզ ատողները, սիրել խաչը ժողովության ու ճշմարիտ պարքի խորհրդանիշը։ Խաչին հետևելու երկրորդ պայմանն է համբերությունը։ Սուրբ Գիրքը համբերության անհամար օրինակներով ու պատկաններով լեցուն է, սակայն մեկ օրինակ, մեկ կենդանի օրինակ միայն բավարար է, ըստ Քրիստոս։ Ան համբերեց նախադիրներով, հալածանքներով, չարչարենքներով և վերջապես մահվան։ Համբերության ճարակույն օրինակը անտեսացավ մեզի ուսալ, ձեր համբերությամբ պիտի փրկեք ձեր հոգիները։ Մենք ինչ բանի և որ քանով կհամբերենք այսօր։ Սիրելիներ, եկեք այսօր սկսենք պայքարին, հետևենք Քրիստոսի ճանապարհին, առնենք մենք մեր խաչերը, բարձրացնենք ու հետևենք խաչի ճանապարհին, չփավարարվենք մեր բիզերեն գույնսկուն խաչեր կախելով միայն, այն խաչերը տողը ստանան մեր մորթերում գույնը, այդ խաչերը տողը զարդարեն քեղեցկացնեն ու լուսավորեն նաև մեր հոգիները։ Մենք ևս ինչ բանի պետք ունենք այս տարում, եթե ոչ սկալ խաչի հովանին, խաչին լուսաշող ներկայությունը մեր կյանքի մեջ, և խաչի ճանապարհը, որ նեղ է ուսագայն պրբության դարաշնորդ է։ Եկեք այսօր համբերության ու ժողովության օգիով ազատենք մեր օգիները խավարին քերիրը լալեն ու վերածնենք առասված վերածելու զանոնք լույսի խորաններում։ Ցայնացինք շարականագրին, հարավորենք խաչը, հավատալով անոր պահպանարար
ujin jeb sun zutjap jeb ke ngselo. Zorot yun sur kachiko Kristos, vor gant mez heri purgutun ashkari, sa baese ez mez ammen ayn porsutene. Tol diro çuvanin ula serpolarim bıra, ajin, habidyanız, amen.